Շնորհակալություն, բարև ձեզ հարգելի գործընկերներ, հարգելի հեռուստադիտողներ։ Դե ինչ, դուք լսեցիք մեր 10 կետերը եւ այո, հարկ եմ համարում ընդգծել, որ այդ 10 կետերը չեն գրվել պայմանական տաքուկ կաբինետներում, հա, ասենց գիտեք, գրվել էին միայն գրվելու համար, ոչ, բոլոր տարի, բարի, ստորակետի ետևում կանգնած են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այն մարդիկ, ովքեր մեզ հիմա նայում են եւ ըստ էության Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մենք բոլորս այն հանձնախումբը անձամբ պարոն Ծառուկյանը հատ առ հատ, հա, հատիկ առ հատիկ, այմա պոպուլար է այդ արտահայտությունը, վերլուծել ենք, նայել ենք ամենակարևոր եւ ամենա չակերտներում, հա, ասենց մի արտահայտություն կաշխատող բոլոր դրույթները ներառել ենք, բոլոր դրույթների ետևում կանգնած է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, հայերի առաջարկությունները եւ վերլուծությունը եւ ասենց մի շատ աշխատող, հա, համակարգի ձևավորումը։ Եթե թույլ կտաք, շարունակելով Տիկին Տոնոյանի խոսքերը, ես շեշտը կդնեմ միասնական հայկական աշխարհի վրա։ Մինչ այնցնելը դրույթների, եկեք պարզապես հիշենք, ով է պայքարում, ում համար միասնական հայկական աշխարհ, այսինքն մենք բոլորս հայերս, կապ չունի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս, թե Սփյուռքում բնակվող մեր քույրեր եւ եղբայրները, ում կոկորտին էինք մենք կանգնած, ով էր ջանքեր թափում տասնամյակներ ի վեր, որ կեղեքի քանդ ու քարափանի միասնական հայկական աշխարհը։ Այո, Թուրքիան, այո, Ադրբեջան, այսինքն այն պետությունները, որոնք որոշել են, որ հայկական միասնականությունը ինքը լավ չի եւ եթե կա հայկական միասնականություն, ապա այդ պարագայում իրենց դժվար կլինի Հայաստանի Հանրապետությանը, մեզ բոլորիս թելադրել իրենց կամքը։ Եվ այո, իրենք իրավացի են։ Եթե մենք միասին ենք, եթե մենք հայկական աշխարհ ենք, եթե մենք հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետության բնակչությունը 3 միլիոն հայ է, ասենց մի արտահայտություն կա, մի այվա, իսկ 8-10, որոշ տվյալներով 12 միլիոն հայեր աշխարհով մեկ սփռված եւ այն պետություններում, որտեղ ամենամեծ կոնցենտրացիան է հայերի, բավականին զգալի ազդեցություն ունեցող համայնքներ ունենք, դա լրիվ ուրիշ պատմություն է։ Այո, չի կարելի դիտարկել Սփյուռքը, միասնական հայկական աշխարհը լոկ որպես հա սենց մարդկային ռեսուրս։ Միասնական հայկական աշխարհը մենք բոլորս հայերս ամբողջ աշխարհում մենք նաև այն ռազմավարական անվտանգային խորությունն ենք մենք բոլորս միասնականության մեջ Հայաստանի Հանրապետության անվտանգության համար, Հայաստանի Հանրապետության զարգացման համար, Հայաստանի Հանրապետության տնտեսական վերելքի համար եւ ի վերջո Հայաստանի Հանրապետության առհասարակ եւ հայկական աշխարհի գոյության համար։ Այո, ռազմավարական խորություն, բայց սա գիտեք այն բառերն են, որը մենք բոլորս գիտենք եւ դա տրամաբանական է, բայց բացի նրանից, որ մենք գիտենք եւ դա տրամաբանական է, մենք գտնում ենք եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ովքեր իրենց առաջարկներն էին ներկայացրել առաջարկ Հայաստանի կոնցեպտին հենց անմիջապես այս մասով վերլուծել ենք եւ եկել ենք հետեւյալ եզրակացությանը։ Տեսեք, մենք նախատեսում ենք եւ ունենք ծրագրավորված Սփյուռքի երիտասարդ մասնագետներին դեպի Հայաստան գրավելու, հա, համար առաջարկում ենք ստեղծել Սփյուռքի տաղանդների եւ գիտելիքի փոխանցման ցանց։ Պետք է ստեղծվի միջազգային հարթակ, որը Սփյուռքի հայ երիտասարդ մասնագետներին կկապի Հայաստանում իրականացվող գիտակրթական, տեխնոլոգիական, մշակութային, սոցիալական եւ այլ ծրագրերին։ Այսինքն հարթակ, որտեղ հայերը, հայ երիտասարդները Մոսկվայից մինչև Լոս Անջելես, Նյու Յորքից մինչև Մոնտեվիդեո, Մոնտեվիդեոից մինչև Բեյրութ, Բեյրութից մինչև Սարատով եւ այլն, հա, որ մենք բոլորս այդ երիտասարդները ունենան հարթակ
ցանցային կրկնում եմ հարթակ, որը թույլ կտա բոլորին պայմանական նայել մի ուղղությամբ, իսկ այդ ուղղությունը Հայաստանի Հանրապետությունն է։ Իհարկե, անպայման, անվերապահորեն, իսկական աշխատող վերադարձի աջակցության համապարփակ փաթեթ պետք է լինի, որը նույնպես մեր կողմից մշակվել է։ Եվ ինքը իր մեջ ներառում է անհատականացված աջակցության ծրագիր հայրենադարձ երիտասարդների համար։ Հայրենադարձ երիտասարդների համար բնակարանային ապահովման ծրագիր, որը ենթադրում է նրանց իսկ մասնակցությամբ արտոնյալ բնակարանաշինության ծրագիր կամ բնակվարձի որոշակի փոխհատուցում։ Այսինքն մարդիկ, որ եկան Հայաստանից, վստահաբար մեր ծրագրի շրջանակներում մենք իզորու ենք եւ կարող ենք ստեղծել պայմաններ, երբ որ հայ երիտասարդները, որոնք բնակվում են արտերկրներում, Սփյուռքում, կցանկանան եւ կկարողանան գան Հայաստան եւ մայր Հայաստան մեր այս ամբողջ հասկացությունը, որը մեր բոլորի սրտի մեջ է, մեր հայրենիքը, մեր հանրապետությունը իրենց գրկաբաց կընդունի։ Դրա հետ մեկտեղ նաև նախատեսում ենք հետևյալը։ Հայաստանի Հանրապետությունը թողարկում է հայկական աշխարհի պարտատոմսեր, որոնք Հայաստանում կարող են միլիարդավոր դոլարների ներդրումներ ապահովել։ Մի բան է բարեգործություն, մի բան է, երբ որ մեր Սփյուռքի սիրելի եւ հարգելի քույրեր եւ եղբայրները բարեգործություն են անում, Հայաստանին փորձում են օգտակար լինեն, իրենց սրտի մղումով, դա իհարկե միշտ եղել է, կա եւ կլինի, ոչ ոք չի կարող արգելել հային սիրել իր հայրենիքը, բայց դրա հետ մեկտեղ այո, պետք է մեխանիզմ, երբ որ մարդիկ ոչ միայն լոկ բարեգործություն կանեն, այլ նաև ներդրումներ կանեն Հայաստանի Հանրապետության նվազագույն տնտեսության մեջ։ Եվ հենց այդ հայկական աշխարհի պարտատոմսերը իրենք հենց դա էլ ենթադրում են։ Եվ առհասարակ պետք է հասկանանք մի բան։ Այո, միասնական հայկական աշխարհը, կրկնեմ, միասնական հայկական աշխարհը, Սփյուռքը, մենք բոլորս ունենք այլ կշիռ համաշխարհային քաղաքական ասպարեզում։ Իսկ լոկ միայն Հայաստանի Հանրապետությունը ունի այլ կշիռ, որը ավելի ցածր է, եւ սա այն ուղղակի աքսիոմատիկ ճշմարտությունն է, որը մենք պետք է ընդունենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն